հայկական մշակույթից, ինքնությունից, մեր հիմնադրամից, մեր գործունեությունից։ Իրականում ուզում եմ ձեզ մի պատմություն պատմեմ, այսօր գալուց հիշեցի ու հետաքրքիր զգացողություն առաջացավ իմ մեջ, երբ որ ես ձեր տարիքի էի, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը եկել էր մեր գյուղ։ Որպեսզի պատկերացնեք, ես ծնվել և մեծացել եմ Վայոց ձորի մարզի, ասես մեր սարի գլխին, փոքրիկ, Կարմրաշեն ներկա անվան, բայց ես սիրում եմ ասել Գուտենի, որովհետև դա պատմական անունն է, Գուտենի գյուղում։ Ուրեմն մի օր հերթական դասում պատրաստում են նրանք դասերի ու լիքը երեխաներ են գալիս մեր դպրոց, որ պետք է բարձրանանք Վայոց սար, մեր գյուղում այսպիսի մի հրաշք վայր կա, Վայոց սար է կոչվում։ Իրենց հետ բարձրացանք, ընկերացանք, ընթացքում հետաքրքիր հեռուստատեսային, հեռուստատեսային, ուրեմն փորձակուտակվել, եւ այս ամբողջ ընթացքում ինձ մի խնդիր շատ էր հուզում։ Ես զգում էի, որ մեր երկրում համապարփակ մշակութային կրթություն չկա։ Մենք ենք, որպես հայեր, ունեն առանձնահատկություններ։ Այդ առանձնահատկությունները ձևավորվում են դարերի, տարիների, հարյուրամյակ, հազարամյակների արդյունքում։ Այսինքն, լավաշ, օքեյ։ Ինչ։ Նուռ, տոլմա, ծիրան, խաչքարեր, գորգեր, նուռ, խաշ։ Խաշ։ Առավոտ, առավոտ, էս ինչ կարող է։ Պետք է որպես ազգ այս բաղադրիչների մաքսիմում կրողը լինենք։ Ու ստեղ հասկացաք չէ՞ ինչ խնդիրներ կա այս ամեն ինչի մեջ։ Ու ստեղ մտածեցի ինչ անեմ, ինչ անեմ, ինչ անեմ, որպես լուծում մտածեցի այս բան ու մշտադիտարկում, այսինքն միշտ այդ պրոցեսը դիտարկում ենք, ուսումնասիրում նայում։